Ողջույն, սիրելիներս։ Խնդրեմ նայեք, այսօր պատրաստել եմ կեռասի չիր։ Լույսի տակ այդպես չի երևում, ինքը շատ դեղին է, շատ գեղեցիկ գույն է եղել։ Մի խոսքով, սա առաջինն է, ուղղակի փորձնական ցույց եմ տալի, կես կիլո կեռաս է։ Պատրաստել եմ օշարակը, ուրեմն մի լավ բաժակ սուրճի, թեյի բաժակ շաքարավազ, մի փոքր սուրճի բաժակ ջուր, գդալի ծայրով լիմոնի աղ և վանիլին դրել եմ օշարակը վրան, պատրաստել եմ, հենց սկսել է եռալ, ավելացրել եմ կուտը հանած կեռասը։ Եփել եմ 3 անգամ, 15 րոպե եփել եմ, անջատել եմ, մի քիչ հովացել է, նորից եփել եմ և երրորդ անգամ եփելուց հետո քամել եմ աղով և խնդրեմ, շարեցի ափսեի մեջ գեղեցիկ։